հավի թևիկներ, բդիկներ, կրծքամիս, հայրենական արտադրության թռչնամսից պատրաստված համով, խորովածներ, տապականեր և այլ համեղ ուտելիքներ։ Ելակետ.կետեմը շարունակում է ներկայացնել հայրենական արտադրության լավագույնը Հայաստանում շարքը և այս անգամ հարցումներ է իրականացրել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, խանութներում, սուպերմարկետներում, թե հայրենական արտադրության թռչնամսի, որ ընկերությունների արտադրանքին է նախապատվություն տալիս մեր հայրենակիցները։ Հայաստանյան շուկայում տեղական արտադրողների կողմից սպարողին առաջարկվող թռչնամսի արտադրանքից մեր հայրենակիցները նախընտրում են սպիտակի թռչնաֆաբրիկայի, գետամեջի թռչնաֆաբրիկայի և արաքս թռչնաֆաբրիկայի թարմ տեսականիները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։